Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մենակ այդ չի, մենք պետք է գնանք եւ մարդկանց հետ խոսենք։ Մենք այն պրոբլեմները, որ դռնփակ նիստերում, դռնփակ ոչ թե գաղտնի, այլ աշխատանքային մեր պրոցեսներում քննարկել ենք, ինչա տեղի ունեցել։ Պետք է գնանք մարդկանց պատմենք, որ իրանք իմանան ինչա տեղի ունենում։ Որ մի հարևանը մյուս հարևանին նկատելիս այդպիսի բան, ասի մի արա, որովհետև դրանով դու իմ բանն էլ ես, իմ աշխատանքն էլ, իմ արդյունք, իմ զարգացումն էլ ես դնում հարվածի տակ։ Եվ սա շատ կարևոր հատված է։ Հա, այս տարի էլ մենք կգլորենք։ Անցած տարի մի կերպ գլորեցինք, այս տարի էլ կգլորենք, լավ է, մյուս տարի էլ հնարավոր է գլորենք, բայց եթե այս միտումը չփոխվի, ասելու ենք վերջ, էլ չենք կարողանում անենք, որովհետև սա իմաստ չունի, որովհետև չի ծառայում իր նպատակին։ Եվ մենք այս տեղեկատվությունը պետք է մարդկանց հետ կիսենք։ Մենք ընդհանրապես ուսումնասիրեցինք որևէ ձևով այդ չարաշահումների դեպքերը, մոտիվացիաները։ Չնայած այդտեղ մենք ինստիտուցիոնալ լուծումներ էլ ենք տալիս։ Արդեն այդ, երբ որ պարոն Պապոյանի նշած սարքավորումները մենք ձեռք բերենք, արդեն մենք էլ թաքուն տեղերը կարկուտների կիմանանք եւ այդ պարագայում ապահովագրության վճարների չափը կամ կփոխվի, կամ այնտեղ չի ապահովագրվի ընդհանրապես, որովհետեւ կասենք, այդտեղ պետք է լինի հակակարկտային ցանց, վերջ, ուրիշ գործիք այդտեղ չկա։ Այսինքն ստեղ էլ մենք այդ լուծումները պետք է տանք, այդ դեպքում բան կանենք, մենք ունենք սենց տենդենց ինտենսիվ գյուղատնտեսության ծրագիր, կասենք, որ մենք այդտեղ հակակարկտայինը չենք ապահովագրում, մենք սուբսիդավորում ենք, որտեղ հակակարկտային ցանցեր լինեն, այ երբ որ հակակարկտային ցանցերով այգի բան կանի, կհիմնադրվի ցրտահարությունը կամ այն մյուս դեպքերը, որ ուրիշ դեպքեր էլ ունենք, հրդեհը եւ այլն կապահովագրի, կապահովագրվի։ Այսինքն մեկը մենք չպետք է ապավինենք, որ մարդկանց կբացատրենք, իրանք է կհասկանան, իհարկե կլինեն, որ կհասկանան, բայց կլինեն, որ առանձնապես հետաքրքրություն չեն ցուցաբերի, բայց այդ ինստիտուցիոնալ լուծումներով մենք կգնանք այդպիսի բաներին, որը նաև մեզ այս համակարգը, միջայլոց ապահովագրական համակարգը մեզ կօգնի նաև, որ մենք իրականացնենք այն, ինչ որ վաղուց ուզում ենք իրականացնենք, բայց այդպես էլ չենք կարողանում օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով։ Մասնավորապես գյուղատնտեսական հողերի վրա պետք է մենք պետությունը, կառավարությունը, էկոնոմիկայի նախարարությունը որոշակի նաև ավելի ակտիվ խորհրդատվություն ապահովի գյուղացիներին։ Ասի, այս հողում խնդրում ենք խորհրդատրվում ցանել էս։ Եվ էս պետքա կապել իմիջիայլոց նաև ապահովագրական համակարգի հետ։ Ասել, որ այ էս կատեգորիաների հողում, էս պայմաններում մենք ապահովագրում ենք միայն էս դեպքերը, այդ որը մեր ապահովագրության համակարգը ավելի կզարգացնի, բայց այստեղ մեզ պետք է կարողությունները զարգացնել, այդ թվում նախարարության պետական կառավարման համակարգի, եւ մեզ պետք է թվայնացում իրականացնել, եւ մեզ պետք է այդ թվում թվային հարթակում մեր հողերի կատեգորիաները, իրենց մասին տվյալները լրացնել, որպեսզի համակարգը կայանա։ Իհարկե, ես տենց ասացի, բայց մենք չպետք է տրամադրվենք այսպիսի բանի, որ 2 տարի կգլորենք, հետո էլ չենք գլորի։ 2 տարի կգլորենք, այս ընթացքում էլ պետք է համակարգը ստեղծենք մաքսիմալ արդյունավետ։ Պարոն Թովմասյան, բան ունեիք ասելու համետ։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ։ Իրականում ձեր խոսքը կարելի է ասել այսպես, որ պետք է կատարել իրական միկրոռեգիոնալ, միկրոշրջայնացում, որի մեջ պետք է ներառվեն տեղեկատվություն բնակլիմայական պայմանների եւ աշխարհագրական գոտևորման եւ համապատասխանաբար ինտեգրված տեղեկատվությամբ մակնշել, թե որ հատվածում ինչպիսի մշակաբույսեր պետք է աճեցվեն, որ բարձրություններում ինչպիսի դիմացկունության մշակաբույսեր պետք է աճեցվեն, եւ այս տարածական ինտեգրացիայի արդյունքում մենք ունենանք լայն հնարավորություն արդեն ապահովագրական ինստիտուտի ավելի ճշգրիտ կիրառման։ Եվ կրկին անգամ առաջարկությունը պետք է լինի, որ այս ուղղությամբ աշխատանքները մենք ակտիվացնենք տարածական տեղեկատվական ինտեգրման շրջանակում, որը կտա լայն հնարավորություն որոշումների ճշգրիտ կայացման համար։ Շնորհակալություն։ Այո, համաձայն եմ, բայց մեկը այդ ուղերձը քաղաքական պետքա տալ, որ ժողովուրդ ջան, այս համակարգը ձերն է, դա ուրիշինը չի։ Այդ համակարգը պետքա փայփայել, պետքա իրան խնայել, որովհետև ինչպես մենք մեր գույքին եւ ունեցվածքին ենք վերաբերվում, տենց էլ ապահովագրական համակարգին պետք է վերաբերվում։ Դա գյուղացիներինն է, իրանց ռիսկը ապահովելու մասին։ Իհարկե, պարզ է, որ դա մյուս կողմից էլ բիզնես է, Բայց եթե այդ բիզնեսը չլինի, ապահովագրությունը չի լինի, որովհետև պետքա փոխշահավետ ինչ որ բալանս ձևավորվի եւ այդ բալանսի շուրջ մենք պետքա աշխատենք։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, նախ նշեմ, որ այո, փաստացի աշխատանքները 19 թվականին են տարվել եւ 20-ից մեկնարկը եղել է։ Մի քանի դրվագներով ձեր մտքերը շարունակեմ։ Նախ առաջինը, այստեղ ամբողջովին համաձայն ենք ձեր հետ եւ նշեմ, որ իրենք ապահովագրական ընկերությունների հետ մեր խոսակցությունը Կենտրոնական բանկի միջնորդությամբ եւ մասնակցությամբ հենց նաեւ դրա մասին է եղել, իրենք էլ նշում են, որ իրենք որոշակի, այսպես ասած, մեզ զգուշացնում կամ տեղեկացնում են, որ իրենք որոշակի զգուշավորություն են ցուցաբերելու եւ այս կոնտեքստում իրենք կենտրոնանալու են առաջին հերթին այն տնտեսությունների վրա, եւ այստեղ մեր քաղաքականությունները նույնական են, որոնք որ իրապես ապահովագրություն են անելու իրենց ներդրումները պաշտպանելու համար, ոչ թե ապահովագրություն են անելու պարզ ապահովագրությունից գումար աշխատելու համար։ Ցավոք սրտի դա եղել է եւ համակարգը այդ հնարավորությունը տվել է։ Եւ այստեղ ուզում եմ նշել, որ միայն ինտենսիվ այգեգործության դա ոլորտում մի քանի 100 միլիոն դոլարի, մի քանի հարյուրավոր միլիարդ դրամների ներդրումներ են եղել վերջին տարիներին եւ շատ կարեւոր է, որպեսզի պետությունը իր գործիքակազմով կարողանա համակարգ ստեղծել, որ այդ ընկերությունները ոչ միայն իրենք միայն ցանցով կամ այլ իրենց հասու գործիքներով պաշտպանվեն, այլ նաև ապահովագրության համակարգ լինի, որպեսզի այդ ներդրումները պաշտպանվեն, որովհետեւ հակառակ պարագայում իրենք լուրջ խնդիրների առաջ կկանգնեն եւ տնտեսությունը լուրջ խնդիրների առաջ կկանգնի։ Նշեմ, որ նաև ձեր հանձնարարականի հիման վրա կառավարությունը արդեն իսկ մեկ որոշում ընդունել է հակակարկտային ցանցերի կարկտաբեր համայնքներում, ցավոք սրտի այն մարդկանցից, ումից որ մենք ազդակ էինք ստացել եւ մենք կոմունիկացրել ենք, որ այ իրենք նշել էին, որ ուզում ենք այդպիսի համակարգ, հետո բոլորին զանգերով տեղեկացրել ենք, որ ընդունված է կառավարության որոշումը, բայց դեռևս չունենք մյուս կողմից արձագանք, որ եւ որոշումն էլ շատ լավն է։ Կառավարությունը հակակարկտային ցանցի ծախսի 75%-ը փոխհատուցում է։ Այստեղ պասիվություն կա, այսինքն մի կողմից կա խնդիր, բարձրաձայնում են, հետո լուծվում է խնդիրը, ընդ որում տեղեկացվել է, որովհետև շատ կոնկրետ մարդիկ են եղել, մոտավորապես մի քանի հարյուր, եւ այդ մի քանի հարյուր մարդուն մենք նաև ոչ միայն ընդհանուր մեսեջ ենք տվել, որ այդպիսի բան կա, այլ նաև ում որ ունեցել ենք տվյալները, նաև հնարավոր հասու միջոցներով տեղեկացրել ենք ծրագրի մասին, սակայն ցավոք սրտի դեռևս արձագանքը այդպես չկա։ Ինչ վերաբերվում է ձեր նշած մյուս մասին՝ թվայնացման հետ կապված, այստեղ արդեն պարոն Թովմասյանը նշեց, ու ուզում եմ նշել, որ գեոպորտալի մասով մենք բավականին լավ աշխատանք ենք այս տարվա ընթացքում տարել, էլի գալիս ենք կարողություններին, կարողացանք մասնավոր հատվածից բերել մասնագետ, ով ըստ էության 1.5 ամսում ավելի շատ աշխատանք է արել, քան նախորդ 2 տարում է արվել այդ ամբողջ մասով, եւ արդեն ինձ թվում է մենք մեկ ամսում հիմնականում կավարտենք մեր բոլոր ինտենսիվ այգիները, խելացի անասնագոմերը եւ այլն, ու արդեն կանցնենք հաջորդ փուլին՝ հողերի կատեգորիաներին եւ նմանատիպ այլ քարտեզագրումների, որոնք մեզ հնարավորություն կտան մտնել միանգամից քարտեզի վրա եւ հասկանալ, որ այստեղ այսքան հող ունենք, այս կատեգորիայի, այստեղ այս սպանդանոցը կա, այստեղ այս արոտավայրերը գոյություն ունեն եւ այսպես շարունակ։ Այսինքն ինքը բավականին լավ աշխատանք է, որը բոլորին եւ առաջին հերթին ներդրողների համար շատ տեսանելի եւ հասկանալի միջավայր է ստեղծում։ Շատ լավ։ Մի հարց, եթե կարելի է, պարոն վարչապետ։ Հիմա մենք, պարոն Թովմասյան, գեոպորտալում չենք կարող կլիմայական վիճակագրական շերտ դնել, որպեսզի ըստ էության ապահովագրություն, վերաապահովագրություն, գնահատականները ավտոմատ կդառնան, մենք էլ ավելի լավ կհասկանանք ինչ ենք անում, ինչ ենք խթանում։ Ես չեմ կարծում, որ դա բարդ բան է, գլոբալ իմաստով երկուսն էլ թվայինացված է։ Ուղղակի լուծումները պիտի սինխրոնիզացնել։ Ի՞նչ է խանգարում, որ դա անենք։ Պարոն Գրիգորյան, իմ կարծիքով խանգարող հանգամանք կարող է հանդիսանալ միայն տեխնիկական հագեցվածությունը, եթե մենք ամբողջ հանրապետության տարածքում ունենանք այդ հիդրոմետ ցանցը կառուցված եւ այդ տեղեկատվությունը առցանց ռեժիմով ունենալ, ես տեղյակ չեմ ունենք թե չունենք, եթե կան այդ տվյալները, ապա ինտեգրման հնարավորությունը շատ արագ կարելի է կարգավորել։ Շատ լավ, դե հիմա մենք մյուս կողմից այդ ցանցն ենք զարգացնում, մյուս կողմից թվայնացման օրակարգով, մյուս կողմից գեոպորտալը եւ դա պետքա, այո, օնլայն եղանակով իրականացնենք։ Հիշում եք, մենք բանում քննարկել ենք, հանրային ներդրումների կոմիտեում քննարկել ենք այդ հարցը եւ հավանություն ենք տվել, շրջակա միջավայրի նախարարությունն էր ներկայացնում եւ այդտեղ հենց ավելի խորը եւ ավելի որակյալ եղանակային կանխատեսումների եւ շատ կարեւոր է հենց այդ ժամանակ էլ քննարկել ենք դա, որ այդ ինֆորմացիան պետքա բաց լինի կամ որոշ բաներով, որոշ պայմաններով հասանելի լինի ներդրողներին, որ նրանք որևէ հողակտորի վրա ներդրում անելիս ունենան վերջին ժամանակաշրջանի եղանակային ոչ թե կանխատեսումը, այլ ինչ եղանակ է գրանցել, ինչ բաներ կան, շրջափուլեր կան եղանակային եւ տեղումների քանակները եւ այլն եւ այդպես շարունակ։ Հիմա այդ պրոցեսը գնում է, գնման գործընթացը տեղի է ունենում։ Իմ վերջի տեղեկություններով, պարոն վարչապետ, այո, ֆինանսավորման որոշակի հնարավորություններ կա, բայց մենք նաև մեր միջազգային գործընկերների հետ այդ ուղղությամբ աշխատում ենք, որ հնարավորինս շուտ այդ գործիքները ունենանք եւ կանխատեսումներն։ Մենք այդ գործիքներով թե եղանակների քանակը, թե տեսակն էլ անձրև, կարկուտ, ձյուն, այսինքն կունենանք։ Շատ լավ։ Պարոն վարչապետ, երկու պարագայում էլ մենք կապիտալ ներդրումներ ենք անում ի նպաստ այս գաղափարին, որը որ քննարկում ենք։ Ես կարծում եմ, որ մենք պետք է անպայման այս պահից սկսած սինխրոնիզացման մասին մտածենք, ընդ որում ես կարծում եմ նաև, որ եթե այս մինչ այս օրը կուտակված վիճակագրությունը, որը ես որքան գիտեմ թվայինացված է կամ առնվազն հնարավոր է թվայինացնել, արդեն այդ շերտը դնել, շատ ավելի իրական պատկեր կունենանք ապահովագրվելիք ռիսկերի մասին, քան ունենք այսօր, որ մեխանիկական ենք անում ըստ կադաստրի։ Իհարկե դա կբերի նրան, որ ակտուարական հաշվարկները հնարավոր չի լինի օբյեկտիվ անել։ Բայց հիմա այստեղ համակարգային խնդիր եմ տեսնում, որովհետև հիմա թեմաներ կան, որ ես հասկանում եմ, որ մենք կառավարության նիստում կամ առաջին անգամ ենք անդրադառնում նրան, կամ բավարար խորությամբ չենք անդրադարձել։ Այս հարցերը, տեսեք, երբ որ մենք մեր քաղաքականությունները սինխրոնացնելու եւ ռազմավարական կառավարման մասին ենք խոսում, սրա մասին է խոսքը։ Որովհետև հիմա այս հարցերի պատասխանները պետք է լինեին։ Հիմա շրջակա միջավայրի նախարարի պատասխանն էլ ինձ դուր չեկավ, որ ոնց որ հնարավորություն կա ֆինանսավորման եւ այլն եւ այլն։ Հիմա որ գնանք կպարզվի, որ կա, բայց այդքան էլ լավ չի, այդքան էլ ամբողջական չի, չնայած հանրային ներդրումների կոմիտեում քննարկել ենք, չնայած կադաստրի կոմիտեի անցած տարվա տարեկան հաշվետվության ժամանակ հստակ հանձնարարական տրվել է, որ ամեն նախարարություն իր հետ կապված բանի այդ շերտերի հնարավորությունները ուսումնասիրի, այդ շերտերը գույքագրի, այդ շերտերը լրացնելու բան անի, որոշումներ կայացնի։ Հիմա եկել ենք, ես պատահական անդրադառնում ենք, դե ասում ենք, հա երևի, դե կարող է, դե երևի ճիշտ է սենց անել, դե երևի դե Ժողովուրդ ջան, այդ ամեն ինչը ասված հանձնարարված է։ Ես հստակ պատասխաններ եմ ակնկալում, սենց դե երևի, դե հնարավոր է, ինչքան հիշում եմ, ինչքան գիտեմ, ինչքան կարող է, տենց ոնց կլինի։ Հիմա այս բոլոր հարցերին հստակ բոլորից կադաստրի կոմիտե, շրջակա միջավայրի նախարարություն, էկոնոմիկայի նախարարություն, ֆինանսների նախարարություն, փոխվարչապետ, թվայնացման, շատ կոնկրետ պատասխան եմ սպասում։ Ես կոնկրետ ժամկետներով։ Ինձ ասեք երբ է, ինչ է, ոնց է։ Որովհետև էլի եմ ասում, մենք բան է անում, ամենատարբեր ֆորմատներով հարցը քննարկում ենք։ Ես չեմ կարող ամեն օր զանգեմ, ասեմ, «Էն երեկ որ հանձնարարեցի, էդ արվում է, թե չի արվում»։ Հետո մի հատ է հաջորդ օրը, հետո մի հատ է հաջորդ շաբաթ, հետո մի հատ է հաջորդ ամիս, հետո մի հատ ամառը, մի հատ ձմեռը, մի հատ գարունը, մի հատ աշունը։ Այս ռեժիմով չի լինի աշխատել։ Հետո ես գնամ ուրիշ տեղ են տրամաբանության, որտեղ պետք է այդ բանը լինի, տենամ այդտեղ մի հատ փոս է։ Ու այնտեղից վերադառնամ կամ ասեմ, բախի է փոս ու բացատրություններ, բացատրություններ, բացատրություններ։